Օրերս Արմավիրի քաղաքապետարանի արվեստի դպրոցում կայացավ Զվարթնոց հայ երգի վերածնունդ մրցույթ փառատոնի համահայկական միջոցառման լսումային փուլը։ Զվարթնոց վերածննդի հիմնադրամի Զվարթնոց հայ երգի վերածնունդ մրցույթ փառատոնը անցկացվում է 2012 թվականից 2 տարի մեկ, տարիքային ցենզը՝ սահմանը 8-32 տարեկան։ Մասնակիցները հանդես են գալիս դասական, ժողովրդական և էստրադային ժանրերում, պարտադիր պայման կոմիտասյան կատարում։ Ձայնային տվյալները և կատարողական հմտությունները գնահատում են հանձնաժողովի գլխավորով Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի վոկալ ամբիոնի պրոֆեսոր Կարինե Մկրտչյանը, Զվարթնոց վերածննդի հիմնադրամի հիմնադիր, Զվարթնոց հայ երգի վերածնունդ մրցույթ փառատոնի հեղինակ Սուսաննա Բաղդասարյանը, Արմավիրի քաղաքապետարանի ներկայացուցիչ վոկալ ուսուցչուհի Համեստ Հովանիսյանը. Շատ լավ էր, շատ լավ էր, մյուս ժյուրի անդամներն էլ գոհ էին, մեր երեխաները Արմավիրի պատիվը բարձր պահեցին, գրակետելու ունեցան, Կոմիտասը շատ լավ կարողացան ներկայացնել, որը կարևոր է ինձ որպես մասնագետից, դա ուզում եմ շեշտած լինել, որտև Կոմիտասը դա կարելի ասել դա մեր արյունն է, մենք նրանով ենք շնչում, ապրում։ Բազմաշնոր ժողովրդի ծնած անհատները միշտ էլ տաղանդաշատ են լինում, այդպիսին է հայը, և նրա աստվածատուր շնորները դրսևորվելու դեպքում տաղանդից հասնում են հանճարեղի։ Այս ճանապարհին խիստ կարևորվում է թե պետության հոգացությունը, թե նախաձեռնողական քաղաքականության այս կամ այն ոլորտի, հատկապես արհեստագործական և մշակութային։ Զվարթնոցը երկի մրցույթ փառատոնն իրականացվում է, այս տարի իրականացվում է տարածքային կառավարման նախարարության, մեր մշակույթի նախարարության աջակցությամբ, որի համար մենք նախապես մեր շատ շնորհակալություն ենք ուզում հաղորդենք։ Արմավիրի մարզ այսօր լսումների փուլն է, որին անմիջական իր որպես հին ընկեր, որպես լավ ղեկավար քաղաքապետը պարոն Խլղացյանի օգնությամբ էստեղ եկանք, հասանք ու իրականացնում ենք լսումների փուլը մեր Երևանի կոնսերվատորիայի պրոֆեսորների միջնորդությամբ։ Հիմա կլինի լսումների փուլը, վաղը դասընթացը անմիջապես, ովքեր որ անցնում են լսումները, դրական կամ բացասական պատասխան են ստանում, անցնում են ու վաղն անմիջապես հենց կոնսերվատորիայի պրոֆեսորի կողմից կստանան դասընթաց, կատարվի դասընթաց։ Կարևոր չի, որ երաժշտական կրթություն ունենա մասնակիցը 8-32 տարեկանների համար է, կարևոր չի, որ երաժշտական կրթություն ունենա, կարևորը ձայնային տվյալներն են։ Հիմնական շեշտը դրված է, որ մեր երիտասարդներին, մեր երեխաներին տանենք դեպի Կոմիտասյան երգը։ 12 թվականին ենք մենք մեկնարկը հայտարարել և իրականացրել, որի արդյունքում մեզ հետ համագործակցեցին նորից մասնակցեց, մեզ հետ համագործակցեց կոնսերվատորիայի, Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիան, տարածքային կառավարման նախարարությունը, մշակույթի նախարարությունը մեզ հետ համագործակցեցին, և մեր մարզպետերի, քաղաքապետերի միջոցով 3000-ից ավել երիտասարդներ, պատանիներ մասնակցեցին այս ծրագրին։ Բոլորի համար թյուր կարծիք կար, նաև մեզ համար թյուր կարծիք կար, որ այսօրվա երիտասարդները, պատանիները այդքան էլ ակտիվ չեն մասնակցի, երբ խոսքը Կոմիտասյան երգի մասին է խոսքը, բայց բոլորս էլ և ուրախացանք և զարմացանք, որ 3000-ից ավել մասնակիցներ, հատկապես մեր երիտասարդները այդքան ողջունալից ընդունեց հայտարարությունները և մասնակցեցին, որի արդյունքում մենք պիտի ունենայինք հանրապետական փուլում, պիտի ունենայինք, մտածում ենք 100-100, բայց ունեցանք 200-ից ավել մասնակիցներ, և տասնյակ ընտրելու փոխարեն մեր հանձնաժողովը ընտրեց 33-ը, մենք հավատացինք դեռ 12 թվականին, շատ լավ գիտակցեցինք, որ այսօրվա սերունդը շատ ավելի
բարձր է գնահատում մեր ազգային ժողովրդականը, քան միգուցե մենք։ Մշակույթի մեջ դրսևորվում է ազգի մոտեցումը, ժողովրդագրական հատկանիշները, նաև երգով։ Զվարթնոց հայ երգի վերածնունդ մրցույթը ես ասեմ, որ շատ նպատակադրված ու լավ աշխատանք է տարվում երիտասարդ երգիչների, կատարողների և դպրոցական շրջանի, դպրոցում սովորողների և ավելի բարձր երեխաների մասնակցությամբ և կան նաև կրթություն չունեցող երեխաներ, ասենք մեծահասակներ, որոնք պատրաստվում են և մասնակցում են այս մրցույթին։ Մրցույթը ինչով է ինքը դրական իր էներգիայով, նայա, որ երեխաներին ստիպում է, այսինքն կա այդ ձգտումը, բայց ավելի շատ կենտրոնացնում է հայկական երգի, հատկապես Կոմիտասի ստեղծագործություններին ծանոթանալու, ներկայացնելու խնդրին։ Արմավիրում մենք ուրիշ մարզերում էլ ենք եղել, ինչ է ինձ ավելի շատ հաճելի տպավորություն թողեց Արմավիրի մարզում, որ շատ տրված է կենտրոնական այսպիսի մեծ ուղղվածություն Կոմիտասը, դա ինձ ուղղակի և հաճելի զարմացրեց և ընդհանրապես հայ երգի կատարման տրամադրվածությունը ավելի շատ էր Արմավիր մարզում։ Լավ երեխաներ կան, շատ լավ ձայնով, ուղղակի զարմացած եմ, ճիշտ հաճելի էր և ցանկությունս նայա, որ այս ուղղվածությունը շարունակվի, ինչ որ կատարված աշխատանքներ, շատ լավ աշխատանքներ են կատարված դասատուների կողմից և աշակերտներն էլ իրենց կողմից, ես զգում եմ շատ մեծ նվիրվածություն կա այս գործին, ինձ համար ուղղակի հաճելի ու անակնկալ էր այսօրվա լսումները։ Միջոցառմանը կանդրադառնանք բարբերաբար, քանի որ ծրագիրը շարունակելի է, մասնակիցները շնորհաշատ։ Միջոցառումը բաց է, մրցույթային փուլերը սկսվում են սեպտեմբերից։